Կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Աշոտ Վելսոնի Մկրտչյանը, ծնված 1950 թվականին Նինոծմինդայի շրջանի Թորիա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հունիսի 29-ին ժամը 13:00-ին Թորիայի գերեզմանատանը։ Հարազատները, համագյուղացիները խորը վշտով սգում են իրենց սիրելի Աշոտ Մկրտչյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Մշուշոտ մի օր հուսահատ, անզոր, գերի կդառնամ ցավերիս տանջող, ու կմոտենա իմ մահն ինձ անտես, կհալվեմ դանդաղ այրվող մոմի պես։ Իմ հրաժեշտի վերջին վայրկյանին կուզեի տեսնել իմ զավակներին, սնարին հանգչող աղոտ աչքերով, կարոտով նայեմ, ժպիտով վերջին։